այժմ պատիվ ունեմ մյուս մրցանակը ինքս հանձնելու, մրցանակը կոչվում է կակացիական ակտիվությունը և մեծ սիրով հրավիրեմ բեմին, մենք վճարում ենք 100 դրամ շարժման կազմակերպիչներին։ Ինչպես կարծում եմ շատերը հիշում եք, իրենց նորարարական ու համախմբված ակցիաների միջոցով մենք վճարում ենք 100 դրամ կակացիական շարժումը հասավ նրան, որ Երևանի կառավարությունը վերանայեց հասարակական տրանսպորտի գինը 100-ից 150 դրամ դարձնելու իր որոշումը։ Yes, սկզբից տեքստը կներկայացնեմ հայերեն, այնուհետև անգլերեն։ I will present our text first in Armenian and then in English. Հարգելի դիվանագիտական առաքելությունների ներկայացուցիչներ, հյուրեր, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Առաջին անգամը չէ, որ միջազգային կառույցները մրցանակ են շնորհում քաղաքացիական պայքարի ձեռքբերումների համար։ Այս անգամ առիթը 2013-ի տրանսպորտային անհնազանդությունն է և սոցիալապես արդար սակագնի պարտադրումը Երևանի քաղաքապետարանում։ Այժմ մի քանի կարևոր կետ, որոնք մենք հարկ ենք համարում հնչեցնել այս ներկայացուցչական լսարանի առջև։ Առաջինը, Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն կոռումպացված պետական մարմիններն ու պաշտոնյաներն են, ոչ միայն քաղաքական ուժերը, հասարակական կազմակերպությունները, այլև այն անհատ քաղաքացիներն ու խմբերը, հատկապես մարզերում ապրող, սոցիալապես անապահով շերտերը, գյուղացիները, տաքսու վարորդները և այլոք, ովքեր արդարության և ազատության համար պայքար են մղում օրինախախտ պաշտոնյաների ապօրինի որոշումների դեմ։ Հայաստանի վերաբերյալ դիրքորոշում ձևավորելիս կարևոր է հաշվի առնել անխտիր բոլոր շերտերի ձայնը։ Երկրորդը, միջազգային կազմակերպությունները մինչև 2013 թվականը միլիոնների հասնող ֆինանսական օժանդակություն են տրամադրել Հայաստանի կառավարությանը և կառավարամերձ հասարակական կազմակերպություններին, այսպես կոչված գոնգոներին։ Այս օժանդակության արդյունքը այնուհանդերձ չի ծառայել հանրության շահերին, չնայած դրական զեկույցներին։ Երրորդը, Հայաստանի միջազգային կառույցների առաքելություններն ու նպատակները ոչ միշտ են հաշվի առնում Հայաստանի հանրության իրական խնդիրներն ու առաջնահերթությունները, և այդ կառույցների կուտակած միջազգային փորձն ու օրակարգերը երբեմն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար մնում են անըմբռնելի և անընդունելի։ 100 դրամի շարժումը սկսվեց մի խումբ մարդկանց անհնազանդության գործողություններով, որին միացան հազարավոր մարդիկ։ Օրեր անց Երևանը ողողվեց քաղաքացիական համերաշխության մթնոլորտով։ Մենք հավատում ենք, որ հանրային համերաշխության շնորհիվ հայաստանյան հասարակությունը կարողանալու է հաստատել իրական ժողովրդի իշխանություն և սոցիալական արդարություն։ Միջազգային դերակատարներից ակնկալում ենք, որ բացի եվրոպական և ամերիկյան հարկատուների առջև հաշվետու լինելուց, Հայաստանում իրենց գործունեության համար պատասխանատու լինեն նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առջև։ Ինչ է նշանակում դեմոկրատիա։ Արդյոք մարդու իրավունքների անտեսում թվացյալ կայունության և տնտեսական շահերի հաշվին։ Հորդորում ենք չխրախուսել կոռումպացված քաղաքական շրջանակներին համագործակցելով նրանց հետ։ Հայաստանում կան այլ արժեհամակարգ ունեցող շրջանակներ, որոնք իրենց չեն անջատում ժողովրդից և կարևորում են ընդհանուր կարծիքի ձևավորումը որոշումներ կայացնելիս։ Որն է իրական դեմոկրատիան ձեզ համար։ Շնորհակալություն։ Now I will present my text in English. Dear representatives of diplomatic missions, guests and citizens of Republic of Armenia. This is not the first time that the foreign missions to Armenia recognize civic struggle achievements. Today's theme is the transferred disobedience in 2013, and therefore the imposition of a socially fair price to Yerevan City Hall. Now we would like to share several points in front of this representative audience. First of all, Armenia is not just the corrupt state structures and officials, not just the political or non-governmental organizations, but first of all individual citizens and civic groups, especially the vulnerable layers in regions, such as villagers, taxi drivers and others,
who continuously fight for justice and freedom against the illegal decisions of the illegitimate officials. When you are setting up a political position towards Armenia, it is crucial that all layers are taken into account and therefore reflected. Secondly, we are aware that international organizations by 2013 have been spending millions of dollars as financial aid to Armenian government, as well as NGOs having close ties with government, so-called GONGOs. This support brings up many concerns, and hereinafter has not been served to meet public interest despite of numerous positive reports on paper. Thirdly, the objectives and aims of foreign missions to Armenia do not always tackle the real problems and public priorities in the country, so the international practice and agendas of those organizations very often remain inadmissible and incomprehensibly by the citizens of Armenia. The movement of 100 Drums, started by civic disobedience actions of a group of people to which thousands of people joined later on. A few days after, Yerevan was all up into the atmosphere of citizen solidarity. We believe that thanks to citizen solidarity, Armenian society will be eventually successful in transferring into real people power and social justice. We expect from foreign missions not only be transparent and accountable in front of European and American taxpayers, but equally important, be responsible in front of the citizens of Republic of Armenia for whatever you are involved in this country. What does democracy mean? Is that to ignore the human rights for the sake of stability and economic benefit? Do not encourage and do not cooperate with the corrupt political circles. There are other circles in Armenia with other value systems which have the citizens in the center and which highly value the participation in decision-making processes. So what is real democracy for you? Thank you.